Մինչև մեր սիրելի մենք ենք մեր սարերը ելույթ կունենա, հետևյալն եմ ուզում ասել, կներեք, որ հետ վերադարձան։ Բայց կարծում եմ ժամանակը հասելը, որ բոլոր առումներով Արցախի մեր իշխանությունները, վտարանդի կառավարությունը, բացի բոլոր փակագծերը այն մեղադրանքների հանդեպ, որ այսօր հնչում են թե պետության նկատմամբ և թե մեր ժողովրդի, Արցախցի մեր ժողովրդի նկատմամբ, ժամանակն այդ փակագծերը բացելու, անդրադառնալու և ըստակ կերպով նշելու այն բոլոր մարամասնությունները, որոնք տեղի ունեցել շրջափակման առաջին իսկ օրվանից մինչև հանձնման վերջին վայրկյանը և օրը։ Եվ սա խոնարհաբար եմ ասում, խնդրանքի տեսքով ընդունեք, հորդորի տեսքով ընդունեք, և մենք էլ ձեզ աջակից ամբողջության, որովհետև այս վտանգավոր ընթացքը, որ որդեգրելը, այս չարիքը չի կարող այսպես երկար շարունակվել, պետք են ամբողջ հորդորն է։ Եվ որպեսի մյուս անգամ այլևս չբարձանամ այս ամբիոնը, վաղը ժամը 11-ին ես գնալու եմ Եռաբլուր, մեր խոնարհումն ու հարգանքը հայտնելու, ամոթով հայտնելու մեր նահատակ եղբայրներին ու հայրերին և նրանցից ներշնչում և առաջնորդություն խնդրելու, այցելելու եմ Արցախի ներկայացուցչություն։ Բոլորիդ խնդրում և հորդորում եմ, օրվա որ ժամին էլ պատահի, ժամ տրամադրեք, վարկյան տրամադրեք, անպայման այցելեք Արցախի Հանրապետության ներկայացուցչություն, անպայման։ Ներեղություն եմ խնդրում, ինչ ուղեցին, ժամը 4-ին չէ, ժամը 2:30-ին ես գնալու Արցախի ներկայացուցչությունը, ժամը 2:30-ին, շատ ներեղություն, ժամը 11-ին Եռաբլուր, ժամը 2:30-ին Արցախի Հանրապետության ներկայացուցչություն, բայց բոլորը որևէ հարմար ժամի խնդրում եմ բարձրանաք անպայման։